Պորտունա եթերում իր աշխատանքը շարունակում մոլորակ լրատվականը գլխավոր թողարկմամբ բարև ձեզ։ Եվ այսպես այսօր տեղի է ունեցել մարզխորհրդի հերթական նիստը, օրակարգի առավել առանցքային հարցերի մասին Անահիտ Կարապետյանի ռեպորտաժում։ Վանաձորի դրամատիկական թատրոնի դահլիճում տեղի ունեցավ Լոռու մարզի խորհրդի հերթական նիստը, որին ներկա էր նաև Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարի տեղակալ Արթուր Խաչատրյանը։ Օրակարգի առաջին հարցը վերաբերում էր Հայաստանի Հանրապետության օրենսդրական և գերատեսչական իրավական ակտերի մասին մարզի տեղական ինքնակառավարման մարմիններին իրազեկելուն։ Այս մասով առաջին զեկույցն էլ պատկանում էր աշխատակազմի ղեկավարին։ 2016 թվականի մայիսի 25-ին ազգային ժողովի կողմից ընդունվել է Հայաստանի Հանրապետության նոր ընտրական օրենսգիրքը, որը ուժի մեջ է մտել թվականի հունիսի 1-ից։ Հունական ընտրական հանձնաժողովը պարզաբանում է տվել, որ մինչև 2017 թվականի սեպտեմբերի 1-ը նշանակվող համայնքի ղեկավարի և ավականու անդամի ընտրությունները ներառյալ քվեարկությունը կազմակերպում և անցկացում են 2011 թվականի մայիսի 26-ի ընտրական օրենսգրքի կանոնակարգումներին համապատասխան։ Բացառությամբ համայնքի ղեկավարի և ավականու անդամների ընտրությունների ժամանակ ընտրելու և ընտրվելու իրավունքը սահմանող դրույթների, որոնք կարգավորվում են արդեն 2016 թվականի մայիսի 25-ի ընտրական օրենսգրքով սահմանված կանոնակարգի համապատասխան։ Հանձնարարական է եկել քննարկել ներկայացնել առաջարկությունները։ Տեղերից ոչ մեկ առաջարկություն չեն տանում, որը ուժաստան թե չէ սկսվում են դժգոհությունները։ Առավել այն, ինչը վերաբերում է տեղական ինքնակառավարմանը, ես ուղղակի ձեզ կտրում եմ։ Դուք պարտավոր եք ցանկացած նախագծի ձեր առաջարկությունները ներկայացնել, ինչը որ շրջաբերականում ուղարկում եմ մեր կողմից։ Իսկ եթե շրջաբերականին չեք արձագանքել, ձեր առաջարկությունները չեք ներկայացրել, ուղղակի այդ օրենքից դժգոհելու իրավունք չունեք։ Հետո հերթը սեփական եկամուտների հավաքագրման գործընթացի զեկույցին էր։ Հրայ Պապոյանը համատականի սանդղակում նշում է, որ նախորդ տարվա համեմատ եկամուտները 5.9 միլիոն դրամով պակաս է հավաքագրվել։ Վերջին ամիսների վերլուծությամբ համայնքներում այդ ցուցանիշներն անկման միտում ունեն։ Մարզի միայն 28 համայնքում է կատարողականը կազմել 100% և բարձր, ինչը նախորդ տարի 37 համայնքում էր ապահովվել։ 80-ից 100% հավաքագրում ապահովել է 2015 թվականին 55 համայնք, 16-ին 43 համայնք, 60-ից 80% ապահովել է 16-ին 27 համայնք, 15-ին 14 համայնք և 40-ից 60% կատարողականներ ունեն 2016 թվականի նշված ժամանակահատվածում 9 համայնք, 2015-ի 6 համայնքի փոխարեն։ 40%-ից ցածր կատարողական 2016 թվականին առկա չէ համայնքներին։ Մարզի 9 համայնքների ընթացիկ տարվա սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշը կազմել է 60%-ից ցածր։ Դրանք են Կատնարբյուր, Հալավաշ, Սարչապետ, Պրիվորնոյ, Միխայելովկա, Պաղախյուր, Արծնի, Ապավեն, Սարատովկա։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարի տեղակալ Արթուր Խաչատրյանը սեփական ենկամուտների հավաքագրման մասով ևս նկատառումներ ուներ։ Խաչատրյանի խոսքով դա նախ և առաջ համայնքի ղեկավարի պատասխանատվության հարցն է, այսպես ասած այլ համայնքի հաշվին չապրելու խնդիրը, քանի որ համայնքում սեփական ենկամուտների պատշաճ հավաքագրումն էլ առաջընթաց է բերում հենց համայնքների ներսում, ուղղելով տարբեր խնդիրների լուծմանը։ Համայնքներին տալիս են հնարավորինս մեծ ինքնավարություն, համեծացել են սեփական խնդիրներ, սեփական լիազորություններ, համ էլ պետությունը կամավոր որոշ լիազորություններ պատվիրակում է համայնքներին։ Բայց պետք է հասկանանք, որ ինքնուրույնության հիմնական սյուներից մեկը նաև սեփական կապիտալն է, սեփական միջոցներն են։ Եթե մենք շարունակենք տեղական ինքնակառավարման համայնքները շարունակեն մեծապես 70%-ով իրենց հույսը դնել պետական դոտացիայի վրա, ապա խոսել ինքնուրույնության մասին, ավտոնոմիայի մասին բավականին տեսական մակարդակով պետք է կարողանանք ապահովել գոնե այն մակարդակը, որը մենք ունենք։ Հիմա, ինչպես նշվեց մեր գործընկերը, պետությունը իր ապարտականությունները կատարում է, համայնքներն են, որոնք զլանում են, որոշ թվով համայնքներ ունենք, որոնք չեն կատարում։ Պետք է մի քիչ լուրջ վերաբերվեն, գումարները, որոնք բյուջետավորված են, այդքան էլ մեծ չեն։ Այսինքն ստեղ նաև վարչարարության խնդիր ունենք և պլանավորման խնդիր ունենք։ Հիմա համայնքներից մեկը 757% կատարողական ցույց տվել։ Լավ, գումարը մի բան չի, բայց այդ 757% ուղղակի ցույց է տալիս, որ լուրջ չեն վերաբերվում պլանավորմանը, ընդհանրապես դա ցույց տալիս։
Երևի գիտեք, որ վերջերս 170 միլիոնի չափով լրացիչ պետությունը գումար հատկացրել ճանապարհների շինարարության վրա, դպրոցների շինարարության վրա, լավ, այդ ամեն ինչ, այդ ընդհանուր խորապատկերված ուղղակի կխնդրեի ձեզ, որ մի քիչ ավելի լուրջ վերաբերվենք, դեռ հասկանանք, որ այդ գումարն է, որ ընդհանուր բյուջեի գումար հավաքվում է մնում այս համայնքում, լավ, 90%-ը մարզի մակարդակով միգուցել այդքան վատ չի թվում, բայց ամեն դեպքում համայնքների մակարդակով լավ չի։ Հստացնում ենք ընդհանուր գումար ենք հավաքում, ինչ որ մի համայնք իրա պահը չի տալիս։ Եթե իրա բաժինը չի տալիս, ուրեմն մյուսի հաշվին ապրում։ Որքանով ա մարդկանց համար, ասենք չգիտեմ, պատվի խնդիրը, ես հիմա չեմ անում, ուրիշի հաշվին եմ ապրում։ Նախարարի տեղակալը նաև պատասխանեց համայնքապետերի հարցերին, որոշներին տրվեցին պատասխաններ տեղում, որոշներն էլ կքննարկվեն կառավարությունում, իսկ հաղորդակարգի վերջին հարցը վերաբերում էր 2016 թվականի ամառային զորակոչի արդյունքներին, ինչն անցել է պատշաճ և կազմակերպված, առանց որևէ խնդրի։ Մարզպետը այս հարցում իր գոհունակությունը հայտնեց բոլոր կողմերին։ Ընտրանքը բոլոր համայնքի ղեկավարներին, շուտով սեպտեմբերի 1-ը գալիս է և ամեն տարի ինչպես դուք սեպտեմբերի մագին մասնակցել եք գիտելիքի օր միջոցառմանը և անապահով ընտանիքներին օգնել եք գրենական պիտույքներով և այլ պարագաներով, խնդրանքս որ անպայման այս տարի նույնպես անապահով ընտանիքներին ձեր ուշադրության կենտրոնում պահել և այն ընտանիքներով, որտեղ հատկապես բազմազավակ ընտանիքների, եթե նույնիսկ շոր կոշիկի խնդիր կա և այդ պատճարով հնարավորը մեր երեխաները դպրոցից բացակա են, մենք միշտ այս թեմայով խոսել ենք, հիմա էլ խոսում ենք, ուղղակի ամոթ են համայնքի ղեկավարին, որ այդ համայնքում պետք է նմանատիպ խնդիր ունենանք։Շարունակում ենք թողարկումը, Ֆորտունա եթերում շարունակվում է Վանաձորը սրտում հեռուստանախագիծը, այսօր Վանաձորը սրտում Սարգիս Թամրազյան։ Քաղաքը նման ավելի շատ հին մարդու դիմանկարի։ Վանաձորը այո դիմանկար է, որը արտացոլված է յուրաքանչյուր վանաձորցու աչքերում։ Քաղաքի դիմագիծը մեզանից յուրաքանչյուրն է, դիմագիծ, որը հին է այո իր պատմությամբ, բայց տարեց չէ։ Երիտասարդը այնքան, որքան մեր մտածողությունը, մեր պատկերացումներն են։ Յուրաքանչյուր վանաձորցու ցանկությունն է քաղաքը տեսնել ժպ տալիս, հին մարդու դիմանկարին երանգներ հաղորդողը մենք ենք։ Գիրովականի մասին հիշողությունները թարմ են բոլորիս մոտ։ Գուցե նաև դրա համար է, որ այսօր պահանջներն ու ցանկությունները շատ են, ու որ կարևոր է իրատեսական։ Համադրելով հուշերը սերունդների մրցունակ պատկերացումներն ու ապագայի նկատմամբ հավատը հնարավոր է հասնել ավելիին։ Գուզում եմ քաղաք իսկապես սեղմի ծաղկուն։ Ես սա նոստալգիա չի, որ ուղղակի ասում եմ նախկին ծիծաղող քաղաքը, սա ծիծաղող ուրախ քաղաք է եղել։ Սա եղել է քաղաք, որտեղ շաբաթկիրակի օրը աղբյուրների մոտ տեղ չի եղել, քաղաք, որտեղ յուրաքանչյուր քաղաքային տոն վերածվել իսկականից քաղաքային ազգային տոնի, որ դուրս են եկել ուրախությամբ, կուզեմ նմանապես կրկնվի, կուզեմ այսօրվա երիտասարդությունը իր ապագան տեսնի այս քաղաքի մեջ, տեսնի իր քաղաքի զարգացումը, ի նկատի ունենա, որ իր քաղաքը աճելու, զարգանալու տեղ ունի, չթողնի հեռանա։
Վարանձորը բոլորից մեծ տունն է անցորդների տակ կացարանն ու լորու մայրաքաղաքը։ Սարգիս Թամրազյանը հիշում է ուսանողական տարիներին, երբ սիրելի բնորանից հեռու էր գտնվում, հորից նամակ է ստանում այն մասին, որ Վանաձորի իրենց բնակարանը շահավետ պայմաններով մայրաքաղաքի մեկ այլ բնակարանի հետ փոխելու հնարավորություն կա, և հայրը ցանկանում է որդու վերաբերմունքն իմանալ։ Թամրազյանը մի քանի էջ ընդգրկող նամակով պատասխանում է, տողերն ավարտելով հետևյալ նախադասությամբ. «Ծնկի եմ գալիս, հիշողությանս մի լինի դահիճ, մի թողնի անտեր ու մի հեռանա, հիշողությունս քո տեսադաշտից հեռու չմնա»։ Հայրը նամակը կարդալուց հետո հարտասվում է ու դադարում մտածել Վանաձորը լքելու մասին։ Տարիներ են անցել, Թամրազյանը նույն ոգով դաստիարակում է սերունդներին, վստահ, որ քաղաքի առաջընթացի գաղտնիքը մոտեցումների մեջ է։ Եթե յուրաքանչյուրը իր բնորանին նայի որպես սեփականը, կյանքը շատ ավելի արագ կփոխվի, բնավ դեպի լավը։ Քաղաքի զարգացման ամենաանրաժեշտ բանալին հենց մոտեցման խնդիրն է, որպեսզի քաղաքին նայվի որպես հարազատ օրրանի։ Դրա լինելու դեպքում մնացած ամեն ինչ կարելի է ստեղծել, կարելի է տանջվել, բոլորս միասին կարող ենք աշխատել եւ հասնել դրան։ Երբ որ առաջնահերթությունը դրվի քաղաքի զարգացման, քաղաքացու լավ ապրելու վրա, հավատացեք կհասնեն դրան։ Բարի ու հյուրասերեն վանաձորցիները, հարևանի ցավը միայն հարևանինը չէ, մի կտոր հացն էլ կրկին բոլորինն է։ Այս համախմբվածության մեջ նաև պետք է փնտրել Վանաձորի այցեքարտը։ Առատաձեռն, բարի, գրկապած մարդկանց ավելի լավ ապրելու համար հարկավոր է համախմբվել մեկ նպատակի շուրջ՝ նորովի վերադարձնել երբեմնի ծիծաղող քաղաքը։ Պետք է, որ մեր քաղաքը աճի, զարգանա, ծաղկի։ Դրա համար պետք է, որ մեր քաղաքն ունենա նորմալ տեր, իսկ տերը մենք ենք, պետք է կարողանանք բոլորս միասին մեր քաղաքը ոտքի կանգնեցնել վերջերջում։ Սարգիս Թամրազյանը ծնվել է Գիրովականում, ծառայողի ընտանիքում, դպրոցն ավարտելուց հետո սովորել է ուսումնարանում, 83 թվականին ընդունվել է Սվերդլովսկի բարձրագույն զինվորական ռազմաքաղաքական ուսումնարանը, այն ավարտելուց հետո մինչև 91 թվականը ծառայել է ԽՍՀՄ բանակում, միաժամանակ 89 թվականից ընդգրկվել է ազատագրական շարժմանը Վանաձորի Նժդե ջոկատի գազմում, մինչև 93 թվականը մասնակցել է Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանների պաշտպանության ազատագրման մարտերին։ 94 թվականին անցել է ծառայության հայկական զինված ուժերում, զբաղեցնելով տարբեր պաշտոններ՝ գումարտակի հրամանատարի տեղակալից մինչև բանակային կորպուսի բաժանմունքի պետ։ Արժանացել է Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության գերատեսչական և կառավարական պարգևների, պատվոգրերի ու շնորհակալագրերի։ 2016 թվականից ԵԿՄ Վանաձորի բաժանմունքի նախագահն է։ Ազատամարտիկը նշում է, որ երբ ամենաթեժ մարտերում նետվում էր առաջ, գիտակցում էր, որ թիկունքում իր ընտանիքն է, տունը, քաղաքը, առջևում ունենք թշնամին, միևնույնն է, թիկունքն առավել ուժեղ էր գտնվում, կամ գոնե առավել ուժգին էր մղում առաջ։ Ճիշտն ասեմ, սկսել եմ պաշտպան, թեկուզ սահմանները պաշտպանել եմ իմ ընտանիքը, իմ քաղաքը։ Դա բնական բան է, եթե մի մարդ չմտածի իր ընտանիքի պաշտպանության մասին, իր բնակավայրի պաշտպանության մասին, վերջերջո հայրենիքը սկսում է քուտանից, քո երեխուց, քո ծնողից, քո քաղաքից, քո փողոցից, քո դպրոցից, դա բնական բան է։ Կան արժեքներ, որոնց որ պաշտպանության համար դու պատրաստ ես գնալու ինքնազոհության։ Մենակ ես չեմ, բոլորն էլ դրա համար են գնացել։ Մեկը գիտակցելով, մեկը չէ, մեկը հետո է գիտակցել, ինքն չի գնաց, իսկ մեկը գիտակցելը նոր է գնացել։ Իսկ կրվի ժամին բոլոր վանաձորցիներն էին միանման մտածում, և որ ամենակարևորն է, նոր սերունդն էլ ապացուցեց, որ արժանի է փոխարինել մարդկանց, ովքեր իրենց կյանքը չեն խնայել հանուն այսօրվա։ Վանաձորցին կարարեղներ չարաճճի, բայց ես իմ ծառայության ընթացքում չեմ տեսել վանաձորցի, որ մարդական հերթապահությունից խուսափի, փախչի, որ մարտական գործողության ժամանակ փախչի, ձևի բան չի եղել, ոչ թե գովում եմ ինքս վանաձորցի լինելու, այլ իսկապես դա փաստ է, ու դա կարապաստի հայկական բանակի ցանկացած սպա։ Վանաձորցին չար է, չարաճճի է, բայց նվիրված է, երբեք ոչ մի անգամ իր հերթապո, իր հենակետի, իր անկերոջը չի լքի, մի թիս հող չի տա, մեր երեխեք իսկապես լավն են, մեր երիտասարդները լավն են։ Ուստի, երբ պատերազմ է, յուրաքանչյուրը պաշտպանում է իր հող հայրենին, որը առաջին հերթին մեր տունն է, մեր քաղաքը, իսկ պատերազմը մշտապես, այսօր ուզենք թե չուզենք, Վանաձորի հետ պատերազմում են բազմաթիվ խնդիրներ, որոնց դեմ պետք է կռվենք բոլորով, հայրենասիրությունը կռիվ է հանուն անգնահատելի արժեքի։ Հայրենիքը դա այն պարագաներից մեկն է, որին չի կարելի գնահատել, հայրենիքն ուղղակի պետք է սիրել, սիրել անմնացորդ, սիրել, չգիտեմ, պատրաստ եղնել հայրենիքի համար տալու ամենաթանկը,
Դերևի միակ բաննա, որին որ չի կարելի որևէ գնահատական տալ։ Կա ունես բարեղի ծաղկացրու, աճեցրու, զարգացրու քո հայրենիքը։ Ու դրա մեջ կարտահայտվի քո սերը, քո հայրենիքի գնահատականը եւ մնացած ամեն ինչը։ Չի կարելի ասել հայրենիքը թանկ է, հայրենիքը դա ամեն ինչ է։ Լոռու մարզի 50 համայնքի 55 դպրոցի մոտ 1000 աշակերտ այս տարի էլ գրենական պիտույքներ եւ պայուսակներ կստանա ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից։ Մանրամասներ ռեպորտաժում։ Ավանդույթի համաձայն այս տարի էլ 32-րդ ընտրատարածքի բոլոր դպրոցների առաջին դասարան հաճախող երեխաները ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից կստանան դպրոցականին անհրաժեշտ պարագաներ, պայուսակ, գրենական պիտույքներ, աշխատանքային նյութեր։ 32-րդ ընտրատարածքն ընդգրկում է Տաշիրի, Ստեփանավանի եւ Թումանյանի տարածաշրջանների 50 համայնք 55 դպրոցով։ Այս տարի այս տարածքում առաջին դասարան կհաճախի մոտ 1000 երեխա, հաշվի առնելով փաստը, որ Կարեն Կարապետյանի կողմից հատկացվող անհրաժեշտ պարագաները ամբողջությամբ բավականացնում են դպրոց հաճախելու համար, ազգային ժողովի պատգամավորի գրասենյակից հորդորում են ծնողներին չգնել նշված իրերը, երեխաները դրանք կստանան դպրոց առաջին անգամ ոտք դնելուն պես։ Գիտեք, առաջին դասարան ծուրբ պայուսակ եւ դրա պարունակությունը միշտ էլ կախված են ծնողի հնարավորություններից, նրա ցանկություններից։ Մենք մեր նվերները կոմպլեկտավորել ենք այնպես, որ բավականին երկար ժամանակ առաջի դասարանցին գրենական պիտույքների եւ աշխատելու նյութերի կարիք չի ունենա։ Մեր ընտրած դիդակտիկ նյութերը բավականին օգնում են երեխաներին ակտիվ աշխատելու, զարգանալու, բավականին լավ։ Որպես օրինակ ասեմ, տեսեք, կան գունավոր մատիտներ, որպեսզի երեխան կարողանա նկարել, բայց որպեսզի կարողանա լավ կոնտրաստ տեսնել նաև գույների, դրա համար մենք դրել ենք նաև ֆլոմաստերներ, իսկ որպեսզի երեխան նաև իր ուզած գույնը ստանա, դրա համար կա նաև ջրաներկեր, այնպես որ մենք աշխատել ենք, որպեսզի երեխան զարգանա բազմակողմանի արագ եւ լավ։ Այնպես որ այս ավանդույթը, այս գեղեցիկ ավանդույթը կա, շարունակում է եւ ինձ թվում է պետք է որ անընդհատ շարունակվի։ Առաջին դասարան հաճախող երեխաների ծնողների հոգսերը թեթևացնելուն միտված այս նախաձեռնությունը երկար տարիների պատմություն ունի, ավանդույթը չի դադարել գործել ոչ մի տարի, այս տարի էլ առաջին դասարանցիների մուտքը դպրոց կնշանավորվի հաճելի եւ օգտակար անակնկալով։ Շարունակում ենք, մարզպետ Արթուր Նալբանդյան աշխատանքային այցով եղել է Տաշիր համայնքում, մանրամասները առաջարկվող ռեպորտաժում։ Ոզան ընկերությունը մարզի ու ոչ միայն մարզի ագրոհամակարգում առաջիններից է, ով 5 տարվա ընթացքում կարողացել է ցանկադաշտերի մեծությամբ ու գերժամանակակից տեխնիկական հագեցվածությամբ դառնալ Լոռու մարզի ագրոարդյունաբերության առաջատարը, Հայաստանի Հանրապետության գյուղնախարության ոսկե մեդալակիրը լինել։ 33,000 հեկտար հացահատիկային հողերի սեփականատեր Արամայիս Բոզոյանը որոշել էր Տաշիրի ազգիական դաշտավայրերում մարզի արդյունաբերական զարկ տալ։ Ձյունաշող, Մեծավան եւ շրջակա գյուղերի տարիներով անօգտագործելի դարձած շուրջ 1500 հեկտար անջրթի հողամասերի երկաթև վարձակալությամբ ու հսկական ներդրումներով հիմնվեց հացահատիկային տնտեսություն։ 10,000 տոննա կարողությամբ անասնապահական տնտեսություն ձեռք բերվեց նաև Եվրոպական արտադրության թանկարժեք հացահատիկահավաք տեխնիկա։ Ագրոհամալիրի կայացման վրա ընդհանուր առմամբ ծախսվել է 4 միլիոն ԱՄՆ դոլար։ Ունենք 10,000 տոնանոց էլևատեր, ամենաժամանակակից էլևատերներից է, լրի մեխանիզացված, չորացնող, զտող, սաղ սարքավորումներով 10,000 տոննա այդ մեր պլանը, դրա համար անհրաժեշտ է գոնե մի 1000 հեկտար հող ավելացնել, մենք պատրաստ ենք, եթե մեզ տրամադրեն, տեխնիկա ավելացնել, ներդրումներ ավելացնել, այսօրվա դրությամբ մեր ներդրումները կազմում են 4 միլիոնից ավել դոլար։
դոլարով, 4 միլիոն դոլարից ավել փող ենք ներդրել, տեխնիկան առաջադեմ տեխնիկան է ամենաթանկ, ամենավորակով։ Արամայիս Բոզոյանը հյուրընկալել էր ագրոընկերության աշխատանքներին տեղում ծանոթանալու նպատակով տորում արսպետ Արթուրն Ալբանդյանին։ Տնտեսությունում հացահատիկի բերքահավաքի թեժընթացքն է, բերքահավաքի արդյունքները գոհացուցիչ են, միջին հաշվով հեկտարի ստացումը 30 ցենտեր հացահատիկ, որը տաշիրի համար փոքր արդյունք չէ, հաշվի առնելով եղանակային պայմանները, որոնք այնքան էլ բարեհաճ չեն եղել տարածաշրջանի հողագործների համար։ Աշնանացան ցանկադաշտերը նախ բավականին տուժել են վաղգարնանային սրտահարումից, ապա տևական անձրևներից, որը հնարավորություն չտվեց լիարժեք կատարել վնասատուների ու հիվանդությունների դեմ պայքարը։ Այդուհանդերձ ընկերությունը գոհ է ստացված արդյունքներից, ասում են, աշխատում են ճանասիրաբար։ Աշխատում ենք այսօրվա դրությամբ տարեց տարի հողի բերքի վիճակը լավանում է, ժամանակը պետք։ Շուկան Հայաստանի շատ փոքր է, ինչպես գիտեք, մատների վրա կարելի հաշվել, ով այսօր շահագրգռված սորեն առնելու համար, դրա համար առաջմը ստացվում է, պրոբլեմ չի եղել, աշխատել ենք, բայց անհանգստություն կա, որպես շատ փոքր շուկա է։ Ագրոհամալիրի սեփականատերերը իրենց գոհունակությունն արտահայտեցին մարզի ղեկավարին, շուրջ տարին ընկերության նկատմամբ ցուցաբերած ուշադրության, մատչելի գներով սերմացու, օրգանական պարտանյութերով և դիզվառելիքով աջակցելու համար, հավաստիացնելով, որ գործերի բարեհաջող ընթացքի դեպքում մտադի են ցանկադաշտերը հասցնել 10,000 հեկտարի, որի դեպքում հնարավոր կլինի հիմնադրել նաև վերամշակող արտադրություն, բնականաբար մեծաքանակ աշխատատեղերի ապահովմամբ։ Տնտեսությունը փորձնական քայլեր է ձեռնարկում նաև կարտոֆիլի և արևածաղիկի արտադրության ուղղությամբ։ Ցանկալի արդյունքների դեպքում ագրոարդյունաբերողները կընդլայնեն նաև տաշիրի տածաշրջանի համար ոչ տիպական այդ մշակաբույսերի արտադրությունը։ Լոռու մարզում գյուղատնտեսության ոլորտը մեզ համար ամենագերակա ոլորտներից է, և գիտեք, վերջին տարիներին գյուղատնտեսության ոլորտում անընդհատ աճ են կարձանագրում, և մեզ համար շատ կարևոր է հատկապես դաշտավարությունը։ Այսօր մենք միասին տեսանք, թե Լոռու մարզում ինչ ներդրումային ծրագրեր են իրականացվել գյուղատնտեսության ոլորտում, և իր տաշիրցի ռուսաստանաբնակ ընկերը այսքան մեծ ծավալի գյուղատնտեսական աշխատանքներ է իրականացնում, և մենք տեսանք, որ տարիներ շարունակ, նույնիսկ խորհրդային տարիներին չմշակվող հողերը այսօր մշակվում է, և այս առումով մարզում շուրջ 75% վայելահողերի օգտագործվում է, և մենք վերջին տարիներին անընդհատ աճի տենդենց ունենք, վստահ եմ ու համոզված, որ այդ աճը ամեն տարի կարձանագրվի, և մենք կունենանք այն ցանկալի արդյունքը, ինչին սպասում են գյուղատնտեսության ոլորտում։ Արվող ջանասեր աշխատանքը զերծ չի մնում նաև խնդիրներից, ընկերության ղեկավարներին թերևս մտահոգում է հացահատիկի իրացման խնդիրը, որը հանրապետությունում սպառման սահմանափակ շուկայի և այս տարվա համեմատաբար առատ վերքի պայմաններում դժվարություններ է հարուցելու իրենց համար։ Մարսպետ Արթուրն Ալբանդյանն բավականին տպավորված էր ընկերության աշխատանքներով ու ձեռքբերումներով Գրիգոր Հակոբյանին հանձնարեց բանակցություններ վայել Սպիտակի թռչնաֆաբրիկայի տնօրինության հետ, կերային հացահատիկն այս ընկերություններից գնելու խնդրով։ Այցի ավարտին մարզի ղեկավարը մարզում ակտիվ տնտեսական գործունեություն ծավալելու, ինչպես նաև Արցախին ծառակշիռ ֆինանսական աջակցություն ցուցաբերելու համար ի նշան երախտագիտության Արամայիս Բոզանին հանձնեց ինքնատիպ հուշանվեր։ Սպասվող եղանակի մասին տեղեկություններ կներկայացնի Առնա Անտոնյանը կարճատև դադարից հետո, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարի ցտեսություն։Որև ձեզ եղանակի տեսության աջակիցն է Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ եղանակի մասին։ Լոռու մարզում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 30 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերը սպասվում է 17 ցերեկը մինչև 26 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 21 ցերեկը մինչև 30 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 19 ցերեկը մինչև 30 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը սպասվում է 17 ցերեկը մինչև 28 աստիճան տաքություն,
աստիճանտակություն։ Մարզկենտրոնում գիշերը կանխատեսվում է 22 ցերեկը մինչև 32 աստիճանտակություն։ Երևանում գիշերը կդիտվի 23 ցերեկը մինչև 35 աստիճանտակություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ վաղը օգոստոսի 26-ին տարածաշրջանում սպասվում են տեղումներ, քամին կլինի մինչև 10 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։